Հանուն հոր և որդվո և ոգվին սրպո ամեն սիրելի եղբայրներ և քույրեր Իսուս Քրիստոս, նախքան այսօրվա մտածականս և բադարակի դիտավորությունը սկսելու, ուզեմ բարի կալուստ մաղթել մեր նոր ժառանգավորին, մեր անունով, վարժարանին անունով և հասարակությամբ անունով, մեր նոր ժառանգավորին Վիգեն Աբասյան, որ գուկա Ամերիկայեն, Ֆրեզնո քաղաքեն, ժամանեցավ անցյալ շաբաթ, որպեսզի գա և շարունակե իր ուսումը հոս Իտալիա, փիլոսոփայությունը, աստվածապանությունը, որպեսզի պատրաստվի ծառայելու հայ ազգը, հայ քաղաքը Ամերիկայի մեջ։ Իրեն, այսօր պիտի հիշենք մեր պատարակի ընթացքին, աստված իրեն ուշ կարողություն տա, որպեսի գարենա ընտարաջ այս գոչումին և աստված իրեն զորություն դա իր տասերու մեջ և բարի եկա ձեզ մեր վարժարանին հասարակության մեջ և անշուշտ Հռոմի հասարակության մեջ ար։ Ուզեմ նաև այսօր հիշել մեր շատ սիրելի ժառանգավորին Ժակ Քեշեշյանին հայրը, Բերնար Քեշեշյան, որ անցյալ շաբաթ մահացավ լիպանանի մեջ չորեքշաբթի օրը և ուրբաթ օրը տաղումը տեղի ունեցավ և ես ավելի ճիշտ հինգշաբթի օրը տաղումը տեղի ունեցավ և ես ալ ներկա եղա և ձեր անունով, վարժարանին և հասարակության անունով մեր ծվակցություններն ալ հայտնեցինք, նաև այսօր ալ զինքը գհիշենք մեր պատարակի ընթացքին։ Ուզեմ մզդիկ բարի կալուստ ալ մաղթել մեր այսօրվա մեր մեջ գտնվի բարոն Հովսեփ Ղուգասյան, որ նախկին աշակերտ էր Հռոմի վարժարանին 1962-ին, 1965, հանկության Քերեբաձար Սեթյանին օրով ժառանգավոր եղած էր Հռոմի վարժարանին ներս, և այսօր Հռոմ գտնվի ինքը աղջիկը, և իրեն բարի կալուստ մաղթենք, ուզեմ հիշելալ, որ ինքը դարիներ ծառայեց որպես Ամերիկյան տեսպանը
կատարի մեջ եւ շատ ծառայություններ մատուցանեց հոնդեղի քրիստոնյա գաղութին համար եւ մանավանդ եկեղեցիներու շինարարության համար արդոնակիրը ունենալով։ Բարի եկածեք, բարանով սեպ մեր մեջը եւ այսօրնալ մեր բադարակի ընթացքին ցեզալ գիհիշենք, թող Աստված ցեզի երկար կյանք տա։ Այսօր երրորդ գիրագին խաչեն ետք եւ մեր հադուկ հայ դիսագան օրացույցի մեջ ունինք հադուկ դոմ վարակա Սուրբ Խաչ եւ այս դոնը հայերուն գբադգանի նվիրված է վարակա Սուրբ Խաչին, որ գվերակրվի երևման վարակասուրբ լեռներում, բարձունքներում վրա գարուցված վանքի մեջ Սուրբ Խաչին մասունքը, այն մասունքը, որ ուներ հրիպսիմե գույսը և բահեց իր ժամանած օրերուն Հայաստանի մեջ, բահեց վարակա լերան կողկոտային և գրցան երկու վանագանները աղոտքի ժամանակ, գրցան 653 թվականին երկու ճգնավորները Թոթիգը և Հովելը դեսիլքով գրցան կդնել այն մասունքը և բերել և մեջտեղ հանել և օրհնել ամեն հայ ժողովուրդը, և 653-ին ի վեր այս դոնը գդոնվի որպես հադուկ հայ ասկին և հայ եկեղեցու համար վարակա Սուրբ Խաչ։ Եվ շատ լավ գիտեք, մեզի համար, հայերուս համար խաչը նշան մնե ոչ թե միայն կողկոտայի, այլ հաղթանակի։ Սուրբ Խաչը, խաչկարը մեզի համար, հայերուս համար նշան մը եղավ հաղթության, նշան մը եղավ, որ այո, այս ասկը շատ չարչարվեցավ, շատ կողկոտաներ ունեցավ, բայց նաև այս ասկը չուրացավ իր խաչյալը և չմնաց միայն կողկոտայի լերան վրա ողպալով և դեսնելով մերած Հիսուսը, այլ շարունակեց դեպի հարություն, շարունակեց, որ դեսնե Հիսուսի հարությունը և ինքնալ նույնպես ունեցավ իր հարությունը։ Եվ այսօր հայ ասկը պաստ մնե գրնապաստել, թե խաչեն ետք անպայման հարություն մգա, կողկոտային ետք անպայման Հիսուսի ուժով, Հիսուսի վրա հավատք ունենալով պիտի գարենանք հաղթահարել բոլոր դժվարություններուն և պիտի գարենանք ունենալ այն կոհությունը և կոհունագությունը հարուցյալ Հիսուսին հետ, ինչպես հաշագերները ունեցան, երբ երևեցավ իրենց և սավ իրենց կաչալերվեցեք, կացեք, ավետարանեցեք ամբողջ աշխարհին, որ ես մեռած չեմ, ես ողջ չեմ։ Այսօր մենք ալ այն օրհնված պատգամը ունինք, այն սուրբ պատգամը ունինք, որպեսզի հայ և որպեսզի քրիստոնյա վգայելու, թե խաչեն ետք միշտ հարություն գա, խաչեն ետք միշտ բարապ կերեզմանը գա, որ մենք գանցնենք առջևեն և գսենք, օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Այո, հայ ասկը ամենան լավ վգայություն գրնադալ Հիսուսի հարության և Հիսուսի խաչին նշանին։ Եվ այսօր համար իզուր չէ, այսօր հայ եկեղեցին երեք անգամ գդոնե Սուրբ Խաչը։ Կարևորությունը գուդա Սուրբ Խաչին, որպեսզի գարենա ամեն մարդ, ամեն քրիստոնյա, ոչ թե միայն հավատա խաչին, այլ նաև հավատա հարության, ինչ որ այսօր մենք գաբրինք։ Այս թիդավորությամբ, սիրելի հայորդիներ, շարունակենք մեր այսօրվա բադարակը այս թիդավորություններով, հուսալով և մաղթելով, թե Սուրբ Խաչ, վարակա Սուրբ Խաչը մեզ օրհնե բոլորիս, մեր ընտանիքներուն, մեր եկեղեցիներուն, մեր ասքին, մեր
Հայաստանը, որ դոնեց անցյալ շաբաթ 25-ամյա գանգախության, դո օրտնված խաչը, բարակասուրբ խաչը, օրտնե մեր հայրենիքը, մեր բոլոր հայերը, ուր որ գտնվին, հայրենիքեն ներս կամ դուրս, ամեն։ Սրբության, որի չար երկնից պաշտի միջի մերում, սա։